Երեք ազգային ժողովի կողմից ընդունվեց պատգամավոր Միքայել Մելքումյանի եւ կառավարության հետ համատեղ ներկայացված օրինագիծը, որով որ հարկային պարտավորությունների չկատարման համար ուշացած օրերի համարսամված տույժը 0.75 հազար երրորդականից իջեցվեց 0.4 հազար երրորդական, ըստ էության մոտավորապես կիսվեց, այսինքն կիսով չափ նվազեցվեց տույժի գումարը, ինչպես նաև գույքի արգելանքի կիրառման պարագայում 500 հազար դրամի շեմը բարձրացվեց 3 անգամ եւ սահմանվեց 1.5 միլիոն դրամ։ Այսօրվա հասուլիսի շրջանակներում ես կցանկանամ ներկայացնել թե դրա դրդապատճառները որոնք են եւ ընդհանրապես պետական եկամտների կոմիտեի կողմից իրականացված որոշ գործառույթների ներկայացմամբ ես կփորձեմ հանրությանը եւ հարգվճարողներին ըստ էության ներկայացնել թե այս փոփոխությունները ինչպես են անդրադառնալու իրենց վրա եւ ինչպիսի փոփոխություններ լավ առումով կամ բարենպաստ առումով իրենք կունենան իրենց ձեռնարկատիրության շրջանակներում։ Հարկային ծառայությունը կամ պետական եկամուտների կոմիտեի իրավապահ գործառությունների իրականացման շրջանակներում հարկային օրենսգրքի 398-րդ հոդվածով սահմանված է մի շեմ 200 հազար դրամ, որից որ գերազանցելու պարագայում չկատարված հարկային պարտավորությունը հարուցում է չվճարված հարկային պարտավորությունների վարչական վարույթ եւ նույն հարկային օրենսգրքի 430-րդ հոդվածով սահմանված է գույքի արգելանքի համար շեմ 500 հազար դրամը։ Այդ կերպ ասած, եթե հարկվճարողը ունի չկատարած հարկային պարտավորություն, որը չի գերազանցում 200 հազար դրամը, ապա տվյալ պարտավորության նկատմամբ չի հարուցվում վարչական վարույթ, այսինքն չվճարված հարկային պարտավորությունների գանձման վարչական վարույթ չի հարուցվում, եւ եթե պարտավորությունը չի գերազանցում 500 հազար դրամը, ապա գույքի արգելանքի գործառույթներ չեն իրականացվում։ Հիմա 1.5 միլիոն սահմանելով պետական եկամուտների կոմիտեն վստահեցնում է, որ մինչև 1.5 միլիոն դրամ չկատարած հարկային պարտավորության պարագայում չեն հարուցվելու չվճարված հարկային պարտավորությունների գանձման վարչական վարույթներ, ինչպես նաև չեն գույքի արգելանքի կիրառման գործառույթներ չեն իրականացվելու։ Եվ սա սրա հետ միասին, եթե մենք արդեն վերլուծենք պարտավորությունը սահմանված ժամկետում չմարելու պարագայում յուրաքանչյուր օրվա համար տույժի դրույքաչափի իջեցման դրույթը, ապա կստացվի հետևյալը. 0.075 կամ 0.75 հազար երրորդական դրույքաչափի պարագայում տարեկան հաշվարկով դա կազմում է 27.7% տարեկան դրույքաչափով, եթե մենք այսօրվա դերևս այսօրվա գործող 0.75 հազար երրորդականը բազմապատկենք 365 օրով, կստանանք տարեկան տոկոսադրույք 27.7%. 0.4 հազար երրորդականի պարագայում, եթե 365 օրվա հաշվարկով, մենք ստանում ենք 14.6%. Եթե համադրենք ես երկու իրավական դրույթների փոփոխությունը, այսինքն 1.5 միլիոնի շեմի սահմանումը եւ ուշացած օրերի տույժի դրույքաչափի կիսով չափ կրճատումը, ապա մենք ըստ էության մեր հարկվճարողներին կվազի վարկավորման գործիք ենք առաջադրում, թեև դա տնտեսագիտության առումով, մասնագիտական առումով այդքան էլ կոռեկտ չէ այդպես արտահայտվելը, բայց ըստ էության մեր հանրության հարկվճարողներին նոր գործիք ենք առաջադրում, ըստ էության մինչև 1.5 միլիոն չվճարված հարկային պարտավորություն ունեցող անձիկ ստանում են տարեկան հաշվարկով 14.6% չակերտավոր ասած վարկային գծի նման մի հնարավորություն, որի պարագայում այլ տուգանային սանկցիաներ, մասնավորապես չվճարված հարկային պարտավորությունների գանձման
վարչական վարույթներ, ինչպես նաև գույքի արգելանքի կիրառման գործառույթներ չեն իրականացվում։ Եթե վերադառնանք ակունքներին, թե այս գաղափարը որտեղ է ծնվել, կարծում եմ, որ արդարացիորեն կարող է հարց առաջանալ, թե սա կառավարության նախաձեռնությունն է, թե պատգամավորի Միքայել Մելքումյանի։ Ես նախապատմությունը կարող եմ ասել, որպեսզի որևէ հարց մեր հանրության մոտ և մեր հայրենակիցների մոտ չառաջանա։ Այս համադրությունը տոկոսադրույքի նվազեցման և արգելանքի շեմի բարձրացման միասին այս գործիքը քննարկվել է կառավարությունում կորոնավիրուսի տնտեսական հետևանքները չեզոքացնող հանձնաժողովի քննարկումների ժամանակ։ Ուղղակի որոշում կայացնելուց հետո մեր իմ քայլը խմբակցության մեր պատգամավորները, մասնավորապես պարոն Թունյանը, հիշեցրեց, որ շեմի բարձրացման օրենսդրական նախաձեռնությամբ իրենց գործընկերը ԲԿ խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը նախկինում հանդես է եկել և գործընկերային համերաշխության սկզբունքի ձեռնելով առաջարկեց, որ այս նախագիծը իր հետ քննարկենք և դա ներկայացնենք որպես պատգամավոր և կառավարության համատեղ մշակված նախագիծ։ Բնականաբար մենք քննարկեցինք պարոն Մելքումյանի հետ, առաջարկը ավանության արժանացավ և պարոն Մելքումյանը արդեն պատգամավորական նախաձեռնություն որպես դրեց շրջանառության մեջ։ Սա որպեսի բոլոր հարցերին տրվի պատասխան։ Կառավարության համար որևէ նշանակություն չունի, թե տեխնիկապես ինչպես է իրագործվում այն գործիքը, որը որ գնալու է մեղմելու մեր հարգուճարողների և տնտեսավորողների այսօրվա բարդ ստեղծված իրավիճակը, կարևորը նա է, որ մենք շատ համատեղ ջանքերով, շատ արագ կարողացանք օրենքի ուժ տալ այն նախաձեռնությանը, որը քիչ առաջ ձեզ ներկայացրեցի։ Ուժի մեջ է մտնելու այս նախաձեռնությունը ապրիլի 21-ից հետո, ապրիլի 21-ից ծակած իրավահարաբերությունների վրա։ Մի շատ կարևոր հայտարարություն էլ կուզեմ անել մեր հարգուճարողների համար, բնականաբար այսպիսի արագ տեմպերով այսպիսի օրինագիծ անցկացնելը նաև նշանակում է, որ մենք դեռևս չենք հասցրել մեր ավտոմատացված համակարգերում համապատասխան ծրագրային փոփոխություններ իրականացնել, որը պատրաստում ենք մոտակա 1-1.5 ամսվա ընթացքում իրականացնել։ Եթե դուք այսօր կամ մոտակա 1-1.5 ամսվա ընթացքում կտեսնեք, որ ձեր անձնական հաշվի քարտերում տուժերը դեռևս հաշվարկվում են 0.75 հազարերորդական տոկոսադրույքով, մտահոգվելու որևէ առիթ կամ չկա, մենք, երբ որ ավտոմատացված համակարգերում համապատասխան մոդուլները ձևավորված կլինեն և ծրագրային փոփոխություններն իրականացված կլինեն, մենք կկատարենք վերահաշվարկ այնպես, որ ապրիլի 21-ից սկսած բոլոր տուժերի հաշվարկը լինի օրենքով սահմանված կարգով։ Սա չի վերաբերում 1.5 միլիոնի կիրառմանը, 1.5 միլիոնի իմ կողմից նշված հայեցողական լիազորությունները մենք իրագործելու ենք հենց ապրիլի 21-ից սկսած։ 1.5 ամսվա այդ տևողությունը վերաբերում էր միայն տոկոսների, տուժերի հաշվարկմանը։